Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության հերթական լուրերն են, բարեկամության կանոնադրություններ, Արցախ և ֆրանսական օրենք, Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը մասնակցած է Շահ Սյուրոնի մեջ կայացած հիշադակի արարողության, Դյուք համալսարանին մեջ 100 թեմ իրականացված ցեղասպանության հիշադակը միավորեց համայնքը, Զորավար Անտրանիկը զինվորներու գողքին, ես բարձեցի, որ իմ արմատներս հայկական են, յուրաքանչյուր դերսիմցի հիշողության մեջ գա գոդորածի պատմություն, Գիլիկյո գիսատ մնացած երազը և տաշնագիցներու ձանր թավաճանությունը, վիշաբակորկ առասպելներու շունչը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյան գկրե Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի Երևան այցելութենեն եւ Հայաստանի խաղաղության վերաբերյալ անոր հայտարարություններն յետք երբան կներկայանար գրեթե որպես գործընթացի ջարդարապետ պաշտոնական խոսքերեն անտին կհայտնվի ավելի խորքային հարցը։ Ֆրանսական համայնքներու եւ Արցախի քաղաքներու միջև գնկված բարեկամության խարդիաներուն շուրջ ստեղծված իրավիճակը կբարձրացնի կարևոր հարցադրումը։ Արդյոք իրավունքը կգիրարկվի հավասարապես, թե կօգտագործվի ըստ քաղաքական եւ դիվանագիտական նպատակահարմարության։ Ֆրանսական օրենքին համաձայն տեղական ինքնակառավարման մարմինները կրնան միջազգային գործունեություն ծավալել միայն այն բարակային, եթե այդ չի հագասեր պետության արտաքին քաղաքականության։ Այս սկզբունքը կվերահսկվի եւ կմեկնաբանվի Ֆրանսիայի պետական խորհրդին գոմե։ Այս համաձայնին մեջ Ֆրանսիայի գոմեջ ջանցված գազམ-որումներու, ինչպես օրինակ Արցախի հետ խարդիաներու գնկումը, գնահատված է որպես երկրի միջազգային բարդավորություններուն հագասող քայլ։ 2019-ին սկսյալ չեղարկումները հետևաբար ունին հստակ իրավական հիմք, սակայն այս չեղարկումները ինքնաբերաբար չեն իրականացվիր, անոնք պետության, մասնավորապես մարզպետներուն գոմե վարչական դատարան դիմելու որոշումներուն արդյունքն են։ Այլ խոսքով որոշ խարդիաներ կրնան տարիներ շարունակ գոյություն ունենալ առանց խնդիրներու մինչև այն բահը, երբ կդառնան քաղաքական կամ դիվանագիտական տեսանկյունի զգայուն։ Ասիկա կարևոր հանգամանքն է, իրավունքը ոչ միայն գիրարկվի, այլ նաև գիրակորձվի։ Բազմաթիվ ֆրանսական համայնքներ կհամագործակցին Բաղեստինի դարածներուն մեջ գտնվող քաղաքներու հետ, թեև Ֆրանսիան կճանչնա Բաղեստինը, անոր միջազգային կարգավիճակը կշարունակի մնալ վիճարկելի եւ քաղաքականապես զգայուն։ Այնուամենայնիվ, այդ համագործակցությունները լայնորեն կհանդուրժվին, երբեմն կունենան ընդգծված քաղաքական եւ խորհրդանշական բնույթ եւ չեն հարաճացներ իրավական համագարկված վեճեր։ Արևմտյան Սահարայի կարգավիճակը կշարունակի մնալ երկարատև չլուծված հակամարտությունը։ Որոշ ֆրանսական համայնքներ իրականացուցած են մարդասիրական աջակցություն, համագործակցություն Սահարայի փախստականներու ճամբարներուն հետ կամ գաբեր տեղական կառույցներուն հետ։ Հոս եւս դիվանագիտական զգայունությունը բարձր է, բայց իրավական արձագանքները սահմանապակ կամ փոփոխական են։ Հարգելի հայրենագիտներն ամբողջությամբ կարելի է գարտալ մեր պաշտոնական կայքեն։ 2026 թվականի ապրիլ 25-ին Ֆրանսիայի Շահ Սյուրոն քաղաքին մեջ տեղի ունեցած է 100 թեմ իրականացված ցեղասպանության զոհերու հիշադակի արարողությունը, որուն մասնակցած է Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը։ Պատվիրակության գազմին մեջ էին Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը եւ ազգային խորհրդի փոխնախագահ Լիդիա Մարգոսյանը։ Անոնք մասնակցած են հիշադակի ցերնարգին հարկանքի դուրք մատուցելով ցեղասպանության զոհերուն։ Արարողության ներկա եղած են նաև բազմաթիվ տեղական պաշտոնյաներ։ Ցերնարգին ընթացքին ձագեպսակ զետեղված է Շահ Սյուրոնի հայ համայնքի նշանավոր ներկայացուցիչ Սարգիս Ճուլֆեյանի հիշադակին։ Ելույթներով հանդես եկած են նաև համայնքի ներկայացուցիչները։ Շահ Սյուրոնի հայկական համայնքի նախագահ Ալեն Ճուլֆեյան իր խոսքին մեջ անդրադարձած է հայ ժողովրդի գրած զարավանքներուն, ներկայացնելով նաև իր ընտանիքի պատմությունը եւ հուզիչ կոչը ուղղելով իշխանություններուն։ Հիշադակի ցերնարգին մասնակցած են նաև տարբեր գազམ-ագերբություններ ու ներկայացուցիչներ։ Ցերնարգը տեղի ունեցած է Սարգիս Ճուլֆեյան անվան հրապարակը նվիրված հայ նահատակներու հիշադակին։ Ամերիկայի առաջադար համալսարանները մեկուն Դյուքի մեջ հայկական ինքնությունը նոր շունչ կստանա։ Մեկ գաղափար է սկսած նախաձեռնությունը վերածված է համայնքային շարժումի, որ ոչ միայն կմիավորի ուսանողները, այլ նաև կշեշտի պատմական հիշողության կարևորությունը։ 2024-ին Դյուք համալսարանի ուսանող Վինսենտ Հովսեփյան Լոս Անջելեսեն եկած երիտասարդը որոշեց համալսարանին մեջ ստեղծել հայկական ուսանողական գազམ-ագերբություն։ Ամիսներ շարունակ ան եւ իր համախոհը Մեդիսոն Միքայելյան գանցնեին բարդ վարչական գործընթացներեն, նպատակ ունենալով ապահովել հայկական ներկայություն համալսարանին մեջ։ 2026-ի հունվարին Armenians at Duke գազམ-ագերբությունը պաշտոնապես ճանաչվեցավ, դառնալով համալսարանի պատմության առաջին հայկական ուսանողական միությունը։ Փոքր Հայաստան մեծ արձագանքով պաշտոնական ճանաչումեն առաջից գազམ-ագերբությունը արդեն սկսած էր գործել։ Առաջին ցերնարգը Little Armenia դարձավ իսկական մշակութային տոն հայկական ուտեստներով, երաժշտությամբ եւ պատմական ներկայացումներով։ Ավելի քան 70 մասնագետ ծանոթացավ հայկական մշակույթին եւ ավանդույթներուն։
Այսօր գազագերբությունը ունի շուրջ 30 անդամ եւ համագործակցելով Հյուսիսային Կարոլինայի Պետական համալսարանի հայկական ուսանողական միության հետ դարձած է շրջանի հայկական ուսանողական կյանքի կարևոր կետրոններեն մեկը։ Դուքի եւ Դարհեմի շրջանին մեջ կձևավորվի նոր հարթակը, ուր երիտասարդները ոչ միայն կպահպանեն իրենց ինքնությունը, այլ նաեւ կգիսեն զայն լայն համայնքին հետ։ Հարգելի հայրենագիտներ, ինքնապողջությամբ կարելի է գարտալ մեր պաշտոնական գայքեն։ Պատմությունը երբեմն բարերով չի կրվիր, անգը մնա ագնթարտի մեջ որպես սարած լուսանգար։ 1918 Նախիջևան, պատերազմի ծանր օրերուն զորավար Անտրանիկը զինվորներուն գողքին է նույն սեղանին շուրջ։ Այս պատկերով կգոդորվի սովորական ընկալումը զորավարի մասին, ան ոչ թե հերու հրամանատար է, այլ զինվորին հետ հաց եւ կյանք կիսող առաջնորդ։ 1918 քոյության բայկարի դարի էր, երբ ասկը գհեներ իր առաջնորդերուն։ Անտրանիկը կմարմնավորեր վստահություն, գամք եւ միասնականություն, հաղթանակը սկսելով ոչ թե զենքեն, այլ ոգիեն։ Այս լուսանգարը բարձ պատկերմը չէ, այլ խորհրդանիշ առաջնորդության մարդկայնության մասին։ Իսկ այսօր ալ անգը հիշեցնե, որ ուժը միայն զենքը չէ, այլ միասնականությունը եւ արժանապատվությունը։ Արևմտյան Հայաստանի հողերը թեր կգրեն հիշողությունը։ Դասնամյակներ անցալ անցյալը կվերադառնա մարդկային ճակատագիրներով։ Այդ պատմություններն մեկը Դիկրանին է։ Վանի մեջ ծնած երիտասարդը, ով երկար ժամանակ չէր գիտեր իր իրական ինքնությունը։ Լրություն, գաղտնիքներ եւ գիսատ պատմություններ կշրջապատեին անոր կյանքը, մինչեւ պատահական բացահայտումը փոխեց ամեն ինչ։ Ան իմացավ, որ իր արմատները հայկական են։ Այս բացահայտումը միայն դեղեցություն չէր, այլ ցնցում եւ վերածնունդ։ Արևմտյան Հայաստանի նման պատմությունները հազվադեպ չեն, ու շատ ընտանիքներ ստիպված եղած են թաքցնել իրենց ինքնությունը գոյատևելու համար։ Տիգրանի պատմությունը մեկ մարդու պատմություն չէ, այլ ամբողջ սերունդի փորձը վերակտնելու իր գործված արմատները։ Պատմությունը երբեմն չի վերջանար անցյալին մեջ։ Ան կշարունակե ապրիլ մարտոց հիշողության մեջ որպես անչնչելի ցավ, որպես ծանր փեր, որ սերունդները կգրեն լուր։ Գսվի թե յուրաքանչյուր դերսիմցի կյանքին մեջ կա գոտորացիմը պատմություն։ Երեխա, երիտասարդ, մեծահասակ կամ դարեց անգախ տարիքեն 1938 թվականը անոնց հիշողության մեջ կշարունակե ապրիլ որպես սուր չմարող ցավ։ Նույնիսկ անոնք, որոնք չեն ապրած այդ տարիները, կգրեն այդ հիշողության ծանրությունը փոխանցված ընտանիքներուն մեջ սերունդ է սերունդ։ Այս հիշողությունը սովորական պատմություն չէ, ան այնպիսի փերմն է, որ մարդը դժվարությամբ կգրե իր ամբողջ կյանքի ընթացքին։ Ոչ ոք պիտի ուզեր ապրիլ նման հիշողության հետ, բայց ան կմնա որպես ճակատագրի մասը։ Գյուղերուն մեջ մարդիկ կսպասեին անհայտին։ Զինվորական շարժումներ, անցնող ջոկատներ, հերվեն լսվող գրագոցներ, ամեն ինչ լեցված էր լարվածությամբ։ Բոլորը գիտեին, թե ինչ կպատահեր, եւ այդ գիտակցությունը արդեն բավարար էր վախնալու համար։ Օրը զինվորականները գյուղբերին խումբ մարդիկ, կանայք եւ երեխաներ առանց տղամարդոց։ Անոնց ժամանակավոր ավես պաշնեցին գյուղի դուներուն մեջ, զսկուշացնելով, որ եթե մեկը բաքսի, դանդերերը պիտի պատասխան տան։ Այդ մարդիկ արդեն գիտեին իրենց ճակատագիրը։ Անոնք հավատ չունեին, որ իրենց ընտանիքի տղամարդիկ կենթանի մնացած են։ Այս պատմությունները բարձրապես անցյալի նկարագրություններ չեն։ Անոնք հիշողություններ են, որոնք ապրին մինչև այսօր։ Դերսիմի 1938-ը ոչ միայն պատմական դարեթիվ մնե, այլ ապրող ցավը, որ ձևավորած է հազարավոր մարդոց ինքնությունն ու հիշողությունը։ Պատմության մեջ կան էջեր, որոնք չեն փակվիր։ Անոնք կշարունակեն հնչել որպես հարց, որպես վերք, որպես չկատարված խոստում։ Հայկական լեգիոնի պատմությունը ճիշտ այդպիսին է, միաժամանակ հերոսության բարձրագետ եւ թարն դավաճանության խորհրդանիշ։ Ամբողջ կյանքը քիրքիմը յետևը։ Հայաստանի ամերիկյան համալսարանի մեջ լուր լարվածություն գտիրեր։ Սեղանին դրված էր օրվա գլխավոր նյութը։ Քիրքը, որուն էջերուն մեջ ամփոփված էր ամբողջ սերունդի ճակատագիրը։ Հեղինակը Սյուզան Պոլ Փատին դժվարությամբ կխոսի իր աշխատանքի մասին։ Ան կներկայացնե բացառիկ լուսանգարներ։ Սենյակին մեջ լուր հարկանք կդիրե, որովհետև խոսքը միայն քիրքի մասին չէ, այլ հիշողության մասին է։ Ցեղասպանութենեն բրգված հայերը կանգնած էին նոր ընտրության առջև, Բայկարիլ հանուն Աբակայի։ Լեգիոնի ստեղծումով անոնք վերադարձան ոչ միայն գրվելու, այլ նաև իրենց տունը, ժողովուրդը եւ Աբական պաշտպանելու հույսով։ Կիլիգիա, Հույսեն, Փլուզում։ Պատերազմեն յետ Կիլիգիան գարձես նոր շունչ արած էր։ 1918-1919 թվականներուն շուրջ 120,000 հայ գաղթականներ վերադարձան, վստահելով դաշնակիցներու պաշտպանության։ 1920-ի մայիս 4-ին հռչակվեցավ Կիլիգիո անկախությունը Ֆրանսիայի մանդատի ներքո, բայց հույսը երկար չտևեց։ Ֆրանսիացի սպաները սկսան զինատապել լեգիոնը։ 1920 թվականի սեպտեմբեր 27-ին լեգիոնը փաստաթղթ չեզոքացվեցավ։ 1921 թվական հոկտեմբեր 20-ին Ֆրանսան ջանցավ Քեմալական Թուրքիան, Կիլիգիան մնաց առանց պաշտպանության։ Արդյունքը ողբերգական էր։ Հայերը գրգին ենթարկվեցան բռնություններու եւ դեղահանության։
Քիրկը, որ գխոսի լրացերուն փոխարեն։ Սյուզան Պոլ Փաթի աշխատանքը բարձ պատմական ուսումնասիրություն չէ։ Այն կներառի ագանադեսներու վկայություններ, անձնական նամակներ, եզակի լուսանկարներ։ Այս էջերուն մեջ վերագենտանացած են ոչ միայն իրադարձություններ, այլ նաև մարդկային հավատը, գորուստը եւ չիրականացած խոստումները։ Հարկելի հայրենագիցներն ու ամբողջությամբ բարելի է գարտալ մեր պաշտոնական գայքեն։ Քանի տարի առաջ ներկայացված պատմությունը Արցախեն դեղահանված հյուսողներու մասին հուզեց շատերուն։ Այդ ժամանակ անոնց ցերակորց խորքերեն քանի մահադը կդան իրենց նոր դուները, բայց անոնց պատմությունը կշարունակվի եւ այսօր կներկայանա նոր ստեղծագործությամբ։ Վիշապակորկը բարձրապես քորք մը չէ, այլ թելի մեջ հյուսված պատմությունը։ Բնական ներգերով պատրաստված այս ցերակորցը գարդացել է հայկական ավանդույթը, դոգունությունը եւ վարպետությունը։ Վիշապի զարդանախշը գխորտանշե ուժ, պաշտպանություն եւ ցանկի շարունակականություն, դարձնելով քորքը ոչ միայն զարդ, այլ նաև խոր իմաստ ունեցող արվեստի նմուշ։ Այս ստեղծագործությունը կգրե հիշողություն, գորուստ եւ վերածնունդ։ Յուրաքանչյուր հանգույց կբահե պատմությունը, որ չի մորցվիր։ Հարկելի հայրենագիցներ, այսօրվան համար այսքան ենք նախադեսած։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Լավ մնացեք։